Հայաստանում ապրող ակտիվ փոքրամասնությունը կարող է թելադրել օրակարգ, թե ի վերջո մեզ կհաջողվի համախմբել իրական մեծամասնությանը, որը չի մտածում ամենևին այդ ակտիվ փոքրամասնության պես։ Ակտիվ փոքրամասնություն ասելով ես նկատում եմ այն մարդկանց, ովքեր իրենց կոտորելով, հիշում եք ժամանակին ծառ կտրելու համար, ինչ էր մնում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այդ հարցը բարձրացնեին, կամ գիտեմ ինչի համար փողոցներում էին պահվում, բայց այսօր, երբ որ կան լրջագույն խնդիրներ մեր պետության, մեր պետականության, մեր երկրի, ուրեմն ապագայի հետ կապված, գոյություն ունենալ չունենալու հետ կապված, այդ մարդիկ չկան։ Այդ մարդիկ հայտնվում են միայն այն ժամանակ, երբ հայտնի կենտրոններից իրենց բզբզում են, այսպես ասեմ։ Ի դեպ, հատկանշական է, որ այսօր այս միջոցառումը մենք անցկացնում ենք հենց այս դարիճում, որովհետև 2016 թվականին, երբ հիմնադրվեց մեր ուսակցությունը, մենք հենց այդ ժամանակ բարձրացնում էինք, որ Հայաստանի ապագան և Հայաստանի անվտանգության ապագան սերտորեն կապված է Ռուսաստանի դաշնության հետ։ Եվ այսօր, այսքան տարի անց, այսքան ծանր իրադարձություններ տեսնելով, տեսնելով պոպուլիզմ, տեսնելով քարուքան դարված պետականություն, տեսնելով ջախջախված ազգային պահպանողական մեր ավանդույթների վիճակ, տեսնում ենք նաև, որ առավել քան արդիական է այսօր այն խոսքերն ու մտածմունքները, որ մենք ունենք 2016 թվականի ուսակցությունը հիմնադրելու ժամանակ, այս մենք դարիճում։ Ես ուզում եմ այսօր լինել ուղղակի ձեզանից մեկը և այդպես էլ կամ, բայց չեմ ուզում երկար բարակ ելույթներ ունենալ։ Ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել այն հարգելի մարդկանց, ովքեր եկան և արձագանքեցին մեր կոչին։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում Ռուսաստանի դաշնության դեսպանության ներկայացուցիչներին, որոնք կրկին ուշադրություն գրավեց հենց հատ մեր միջոցառումը և ցանկացան ներկա գտնվել։ Ես ուզում եմ այսօր ընդամենը մի քանի կարևորագույն շեշտադրումներ անել կապված այսօրվա մեր համաժողովի հետ։ Առաջինը, Ռուսաստան արևմուտք հակամարտություն, ինչ է դա, դա ուղղակի մի պատերազմ է, որը չհայտարարված է, բայց ռազմական գործողություններ են, թե դա ընդհանուր գլոբալ աշխարհակահաղաղական իրադարձություն է։ Ես կարծում եմ դալիճում ներկա և հրավիրված շատ փորձագետներ և մասնագետներ հնարավոր է ինձանից լավ բացատրեն իրավիճակը, բայց ես մի բան գիտեմ, որ սա չարի և բարու պայքար է, սա նորմալ սովորական մարդկանց պայքար է ընդդեմ ֆաշիզմի, քանի որ հայ ազգը ֆաշիզմի հետևանքները տեսել է իր մաշկի վրա և զգացել է դա, և լսելով չի, որ մեր ազգը պետք է խոսի ֆաշիզմից։ Եթե ուշադիր դնեք, նույնիսկ հայկական սոցցանցերում այսօր նկատելի է նույնիսկ այդ ֆաշիստական տարբեր լոզունգները, տարբեր ինչ-որ բաները, որը կարող են ներկայացվել կերծ ազգայնականության անվան տակ։ Ֆաշիզմն ու ազգայնականությունը երբեք չեն կարող նմանվել և չեն կարող լինել նույնը։ Եվ տեսնելով այդ հակամարտությունը, մենք գտնում ենք, որ այո, Հայաստանը պետք է որոշի նոր աշխարհակարգում մեր տեղը որտեղ է լինելու, որովհետև մենք ապրում ենք մի աշխարհում փետրվարի 24-ից առաջ, մենք հիմա ապրում ենք այլ աշխարհում փետրվարի 24-ից հետո, որևէ մեկը չի կարող այսօր խաղեր տալով, սրանրա գիրկը թռնելով քաղաքական օրակարգ ձևավորել։ Այսօր մեր դաշնակիցը ռազմավարական, ուրեմն թիվ մեկ դաշնակիցը գտնվում է փաստացի պատերազմի մեջ, բայց մեր կապիտուլյանտ իշխանությունները մեկ Մակրոնի հետ են գրում փաթաթվում Փարիզում և հայտի չինչ են խոսում, մեկ արտգործ նախարարի պաշտոնը զբաղեցնող անձն է գրում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի առաջի տեղակալի հետ հանդիպում, հասկանում եք սա ինչ է։ Գուցե մարզերից մեկում նստած հմեկ նայող որևէ մի մարդու քաղաքացու համար սա ինչ-որ նշանակություն չունի, բայց այս դարիճում հավաքված մարդկանց համար ես կարծում եմ, որ սա շատ մեծ նշանակություն ունի, և մենք բոլորս հասկանում ենք, թե դա ինչ է։
Եվ մեր խնդիրն է, որ այսպիսի միջոցառումներով, համաժողովներով, ակցիաներով, հարցազրույցներով, տարբեր հնարավոր միջոցներով մարդկանց բացատրեն, թե ինչ է կատարվում իրականում, որովհետև այն չի, ինչը որ իրենք տեսնում են, որովհետև նույն այսօրվա իշխանությունները, եթե իրենց կողմնակիցներին բացահայտ ասեն, թե իրենք ինչ վերաբերվում ունեն Ռուսաստանի հանդեպ, իրենց կողմնակիցների 80-90%-ը մեկ ժամ իրենց կլքեն։ Ուղղակի այնպես են իրենք ցույց տալի մանիպուլացնում, որ իրենք որևէ խնդիր չունեն, ամեն ինչ նորմալ է եւ այլն։ Բայց որևէ բան նորմալ չի։ Եվ Հայաստանը կանգնած է ոչ վտանգների առաջ։ Հայաստանը կանգնած է լինել չլինելու վտանգների առաջ։ Եվ այսօր մենք պետք է հասկանանք, որ եթե ԿԱԿՊ-ը, այսպես կոչված իշխանական ֆրակցիա եւ խմբավորում, որը փաստացի ձեզ տանում է ձեզ ասելով, ես նկատում եմ այն մարդկանց, ովքեր որ դեռ հավատում են, հա, իրենց, հաստացի տանում է դեպի Թուրքիա, ՆԱՏՕ, և կանգնեն, որը ձեզ առաջարկում են գնալ դեպի Ռուսաստան, որովհետև մենք ունենք պատմական, բարեկամական և եղբայրական հարաբերություն Ռուսաստանի հետ. Այսօր եկեք չմոռանանք, որ երկրի զինվորն է կանգնած Արաքսի ափին, որ երկրի զինվորն է պաշտպանում մեզ Թուրքիայից, և նաև չմոռանանք, որ երկրի զինվորներն են որպես խաղաղապահ կանգնած Արցախում և պաշտպանում այս կապիտուլյանտների հանձնած Արցախի գոնե այն մնացած մասը, որը որ այսօրվա հումանիտար ճգնաժամի և այլ հոգեբանական ճնշումների դեպքում փորձում է գոյատևել, փորձում է պայքարել և մնալ այնտեղ։ Եվ ինչպես վերջերս լսեցինք արցախցիների արձագանքներից, որ արցախցիները երբեք չեն վախեցել ոչ կրակոցներից, ոչ պատերազմներից, ոչ էլ առավելևս պարենային ճգնաժամներից։ Նրանց վախեցնում է մի բան, որ Երևանը իրենց ձեռները լվացել է և իրենք վախենում են նրանց, որ կարող է պաշտոնական Երևանը այսպես կոչված երեսներ։ Իսկ այսօրվա քաղաքականությունը մենք տեսնում ենք, որ հենց դրա մասին խոսում են։ Արցախից երես են թեքել Երևանում։ Եվ այս ամբողջ գլոբալ քաղաքական տեղաշարժերի մեջ մեզ մնում է հասկանալ մի բան. Հայաստանի տեղը ապագա աշխարհակարգում ո՞րն է լինելու։ Եվ տարբերակները այլևս չկա։ Կամն է նույնիսկ չկա, որովհետև երկրորդ կամը դա Թուրքիան է։ Այսինքն որևէ հայ, եթե իր գեների մեջ արյուն է հայկական է ուսում, ինչ է, ցանկանալու է Թուրքիայի տիրապետության տակավել, ցանկանալու է գնալ, հա, համաձայնվել թուրքական էքսպանսիային, դու պատկերացնում ես դա։ Հետևաբար ես իմ ելույթի սկզբում նշելով ակտիվ փոքրամասնության մասին, հենց սա նկատում եմ, որ այդ ակտիվ փոքրամասնությունը ցույց է տալիս, իբր թե այն ինչը գոյություն չունի։ Եվ պաշտոնյաները գնում են հանդիպումների, ներկայացնում են հայ ժողովրդին, ասելով այն, ինչ է այդ գոյություն չունի։ Իսկ մենք չենք հավատում։ Մենք չենք ասում, որ այդպես չէ։ Եթե նույնիսկ անում ենք հետ, անում ենք ուսարցություններով, անում ենք կազմակերպություններով, անհատներով, բայց համախմբում, որպես այդպիսի, որ մեր ազգը մեկ օրում, հա, ոտքը խփի գետնի և ասի չկա մի բան, ես կարծում եմ մենք բոլորիս պարտքը պետք է լինի, այդ օրը մոտիկացնել, բոլորիս պարտքը պետք է լինի, բոլորով համախմբելը և այդ քայլերին գնալ, որովհետև Ուկրաինա-Ռուսաստան հակամարտությունը բոլորիս համար պարզ է, ինչի համար է, երբ որ Ուկրաինան այդքան տարի զինվելով, այդքան տարի ստանալով ՆԱՏՕ-ի և Արևմուտքի աջակցությունը, ում համար էր զինվում Ուկրաինան, կարող են չոր, Պոլշայի համար էր զինվում, պարշի ում համար էր, արդեն ապացուցված է, այս պատերազմի բոլոր այդ հաստերով արդեն ապացուցվում է, թե ինչի համար էր զինվում։ Եվ եթե Զելենսկին կամ ՆԱՏՕ-ն գնային խաղաղ բանակցություններով այս հարցիլուզմանը կամ փորձեն երկխոսություն գտնեն, իհարկե այս ռազմական գործողությունները չեն են լինում, բայց Ռուսաստանը ստիպված գնաց այս քայլերին և ևս մեկ անգամ ապացուցեց, որ ինչպես 1945 թվականին ֆաշիստական Գերմանիան և ֆաշիզմը պարտություն կրեց Ռուսաստանի և Սովետական Միության կողմին, այսօր էլ նույն ձևով Ռուսաստանը այդ դրոշը վերցրեց աշխարհում, որպես առաջամարտիկ,
Եվ այսօր ծնկի է բերում ֆաշիզմը աշխարհում։ Հիմա հայ ժողովրդի խնդիրն է հասկանալ, մենք ֆաշիստների հետ ենք լինելու, թե ֆաշիզմի ծնկի բերողների հետ։ Մենք ազգային ավանդույթները ջարդում շուրանողների ու ազգային նկարագիրը կործանողների հետ ենք լինելու, թե ազգային մեր ավանդույթներն ու պատմությունը պահողների, մեր հավատքը և մեր ապագա սերունդերի փոխանցած պետականությունը պահպանողների կողմ։ Ո՞ն կողքին ենք լինելու, բայց հարցը տվեք ձեզ, հարգելի հայրենակիցներ, ովքեր հիմա լսում եք և որոշ կենտրոններից հովանավորվող ֆեյքերով փորձում եք հայհոյել ձեզ։ Մենք դա լավ գիտենք, բայց դրա ժամանակն էլ է ավարտվելու, և գալու է մի ժամանակ, և բոլորը պատասխան են տալու իրենց առասների համար։ Գիտեք, այդ բոլորի պատասխան տալը սկսվեց հենց փետրվարի 24-ին այս գործողություններով, որովհետև աշխարհը պետք է սկսի հաշվի նստել այն ամենի հետ, ինքը ինչ արել է։ Եվ ՆԱՏՕ-ն, եւ արևմտյան այդ կառույցները, որոնք հովանավոր են ուղիղ զինել, տեղեկատվական պատերազմ են սկսել, եւ Ռուսաստանի, եւ այն պետությունների նորմալ հա քաղաքացիների դեմ, ովքեր որ ուզում են ապրել իրենք իրենց օրենքներով, ով է ասել, որ մեզ պետք է թելադրեն, մենք ոնց ապրենք, մենք պետք է որոշենք, մենք ոնց ապրենք։ Եվ այդ որոշման մեջ ես կարծում եմ Ռուսաստանը գտնվում է շատ կարևորագույն մի տեղում, որից մենք ուղղակի չենք կարող նույնիսկ մտածել նրա մասին, որ մենք կարող ենք ինչ-որ պահի հեռանալ, որովհետև ես գտնում եմ, որ նույնիսկ եթե ամբողջ աշխարհը դուրս գա Ռուսաստանի դեմ, հայ ժողովուրդը պարտավոր է սատարկանել ռուս ժողովրդին։ Ես գտնում եմ, որ այո, պետք է մենք ամեն ինչ անենք, որ Հայաստանում ապագայում բացվեն ռուսական հարյուրավոր դպրոցներ, բացվեն ռուսական ուսումնական հաստատություններ, եթե նույնիսկ պետք լինի ավելանա ռուսական ռազմական կոնտինգենտը Հայաստանում, որպեսզի հայ ժողովուրդը խաղաղ և հանգիստ ապրի, որտեղ դա փաստ է, մենք դրա հետ պետք է հաշվի նստենք։ Եվ ապագայում ինչպիսի ֆորմատներ կստեղծվեն, ինչպիսի հարթակներ կստեղծվեն, ինտեգրացիոն ինչ սխեմա կստեղծվի և կգործի, մեր կուսակցությունը սատարելու է այդ գործընթացներին։ Եվ ես նաև ողջունում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր ունեն քաջություն բացահայտ կարծիք հայտնելու, որտեղ հավատացեք, այս դժվարին ժամանակներում շատերը վախենում են նույնիսկ Ռուսաստանի մասին մի դրական կարծիք հայտնել, չգիտեմ, նույնիսկ իրեն շրջապատում, որովհետև կրկնում եմ, այդ ակտիվ փոքրամասնությունը ուղղակի տերրորի է ենթարկում ամբողջ աշխարհին, սոցցանցերում, իրական կյանքում, և ցավալի է, որ արդեն նույնիսկ Հայաստանում կա նման դրսևորումներ։ Եթե չեք տեսել, ինձ ասել են, ես իհարկե անձամբ չեմ տեսել, բայց ասել են, որ նույնիսկ ռուսների դեմ գրառումներ են պատերին սկսել փակցնել Երևանում, և դա արվում է, ասում են, տարբեր ինչ-որ տեղերից, պետք է հետաքրքրվել, հետ ովքեր են եկել Երևան, և ովքեր են, ուրեմն, նման վարկապեկով գրառումներ պատերին գրում Երևան քաղաքում և փորձում Հայաստանը ներքաշել հակառուսաստանյան որևէ գործընթացի մեջ։ Դրա համար ևս մեկ անգամ ավարտելով խոսքս, մաղթում եմ մեր համաժողովին հաջող ընթացք, նորից շնորհակալ եմ բոլոր բանախոսներից և ելույթ ունեցողներից այսօրվա, ովքեր կխոսեն, քանի որ վստահ եմ, որ ունենում են շատ մեծ փորձ, շատ մեծ անցած ճանապարհ, և հայ ժողովուրդը պետք է լսի այս մարդկանց, պետք է լսի, եթե նույնիսկ ինձ չլսի, որ նաև մարդկանց, ովքեր այսօր ստեղի ելույթ են ունենալու, իրենք շատ կարևոր են և շատ կարևոր բաներ են ասել, և սա այն բացառիկ օրն է, որ ես ինքս նկատել եմ, որ տարբեր նմանատիպ միջոցառումներ են անցկացվում Երևանում, այդ թվում այսօր ժամը 3-ին մենք դեմ ենք հա ֆաշիզմի, ուրեմն օջով երթը լինելու, և որին մենք ևս մասնակցելու ենք, և գտնում ենք, որ անթակ ամեն անգամ պետք է նման մարդիկ համախմբվեն և ցույց տան, որ Հայաստանը երբևիցե չի կարող բռնել հակառուսական ինչ-որ մի ուղի կամ ճանապարհ։ Շնորհակալություն եմ այդ ձեզ բոլորին գալու, մասնակցելու ու ակտիվ լինելու համար։ Շնորհակալություն։